ինչ եք կարծում, կաթողիկոսը կարգալույծ եղած է, թե ոչ։ Չպատասխանեմ նման հարցերի։ Օրինակ, դուք ինչ եք կարծում, կուսակրոնության ուխտը կաթողիկոսը խախտել է, թե ոչ։ Թույլ տվեք չպատասխանել նման հարցերի։ Դուք ինչ եք կարծում, կաթողիկոսը քաղաքականությամբ զբաղվում է, թե ոչ։ Խնդրում եմ, թույլ տվեք նման հարցերի չպատասխանել։ Դուք ինչ եք կարծում, կաթողիկոսը եկեղեցին բարձրաստիճան հոգևոր ԽՑԲ-ով է տեղավորել։ Փորձենք այսքանով սահմանափակվել։ Ժամանակը կգա այդ բոլոր հարցերին, կարծում եմ մենք տերայրերով, երեք տերայրով, որ Դե առայժմ ամուսնացյալ քահանաներից դուք Հա, մենք երեքով հավանաբար մի օր այդ բոլոր հարցերին հավանաբար պիտի քննարկենք, պարզապես հասկանանք։ Լավ, անձերից մի կողմ խնդիրները կմատնանշեք, որոնք են։ Կարծում եմ, որ այո, մեր եկեղեցում կան բազմաթիվ խնդիրներ, որոնք որ ցավոք սրտի մինչև այս պահը գոնե ես չեմ տեսնում լուծումներ։ Գոնե ես Տեր Արամի բարձրացրած ձայնից հետո իմ բարձրացրած գոնե չտեսանք որևէ խնդիր, որ գնար լուծման, այլ գնաց հավանաբար լռեցնելու տարբերակով։